Արմդելի կետեմին տեղեկություններ են հասել, որ առաջիկայում հնարավոր է Արման Բաբաջանյանին պաշտոն տան արտգործ նախարարությունում։ Տեղեկությունը ճշտելու նպատակով մենք փորձեցինք կապ հաստատել Բաբաջանյանի հետ, սակայն նրա հեռախոսը անջատված էր։ Հանուն հանրապետության կուսակցության անդամ Ռուբեն Մեհրաբյանն Արմդելիի հարցին, թե արդյոք վարչապետի հետ հանդիպմանը նման առաջարկ հնչել է, պատասխանեց, որ իրեն նման խոսակցությունների մասին հայտնի չէ, որքան գիտեմ, ոչ, դրանք միայն խոսակցություններ են։ Դիտարկման է, թե տարօրինակ զուգատիպությամբ Շիրինյանի և Բաբաջանյանի բարեկամաբար բաժանման մասին հայտնի դարձավ վարչապետի հետ հանդիպումից հետո, արդյոք սա պատահականություն էր, նա պատասխանեց, որ դա վարչապետի հետ հանդիպման հետ որևէ առնչություն չունի։ Գաշինքը նախընտրական է, հա, ես ընտրություններից հետո մենք մնալով համախոհներ և լավ բարեկամներ մտածում ենք ավելի լայն ֆորմատով համագործակցության մասին, հետ որ հարցնում եք հետագա պլանների մասին, այո, մենք մտադիր ենք ոչ պարլամենտական ուժերի, հա, որոնք ջատագով են ժողովրդավարության, երկրի ինքնիշխանության և բարեփոխումների, հա, անշարժելի բարեփոխումների, ընդ որում մենք տենց ընդհանուր ոչ պարլամենտական ֆորմատի ձևավորման շրջանակներում լայն համագործակցության մասին ենք մտածում հիմա և շուտով դրա մասին եզրակացություններ անելուն պես կտեղեկացնենք հանրությանը և մամուլին։ Մերաբյանը չմասնավորեցրեց, թե որ ուժերի հետ են նման համագործակցության հնարավորություն տեսնում։ Ես միայն նշեցի սկզբունքները, մնացածը թողնում եմ ձեր եզրահանգմանը, ասաց Մերաբյանը։